Armenia TV-ի վերջին զանգը հեռուստասերիալի գլխավոր կերպարներից Հենրիին մարմնավորող Լևոն Մկրտչյանն ու նրա սիրելին ռադիոհաղորդավարուհի Էվելինա Ստեփանյանն այսօր խորանի առաջ միմյանց հավերժ սիրելու երդում տվեցին։ Զույգի ամուսնության մասին հայտնի էր դարձել վերջերս, իսկ այսօր նրանք իրենց միությունը նշում են հարսանիքով։ Հարսնացուն իր կարևոր օրվա համար ընտրել է յուրահատուկ հարսանեկան փետրավոր զգեստ։ Վարսահարդարումն ու դիմահարդարումը ևս եթերային ոճով են, թեթև ալիքավոր վարսեր և նյութ երանգի դիմահարդարում, փեսացուն ավանդական ոճում է սպիտակ վերնաշապիկ, սև կոստյում և թիթեռնիկ պարանոցին, իսկ ահա հարսանեկան արարողությանը ներկա է նաև Լևոն Մկրտչյանի խաղընկերուհին, սիրված դերասանուհի Ռոզա Դավթյանը իր շքեղ կերպարով։ Դիտեք տեսանյութն ու չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին ու տեսանյութի մեկնաբանություններ բաժնում թողել ձեր շնորհավորական խոսքերը այս գեղեցիկ զույգին։ Դերասան Լևոն Մկրտչյանի հարսանիքն իսկական հեքիաթ է՝ լի սիրով, հուզմունքով և հիշարժան պահերով, որոնք դեռ երկար կապրեն այն մարդկանց հիշողության մեջ, ովքեր ներկա գտնվեցին այսօրվա կախարդանքին։ Սակայն այդ ողջ օրվա ամենամեծ ու ամենախոր զգացմունքով լցված պահը միանշանակ այն էր, երբ Լևոնն առաջին անգամ տեսավ իր սիրելիին հարսի զգեստով։ Կադրերից երևում է, թե ինչ հուզմունքով է սիրված դերասանը նայում իր սիրելիին։ Սա կյանքի երկու ճանապարհների միավորումն էր՝ հավատով, հարգանքով, սիրով։ Լևոնը նայեց նրան իր սիրելիին այնպես, ինչպես նայում են երբեք չկրկնվող երևույթներին։ Նրա աչքերը խոսում էին ավելի հստակ, քան բառերը։ Այդ պահը ոչ միայն հարսանիքի սիմվոլն էր, այլ նաև այն անհուն սիրո վկայությունը, որ իրենց միացնում էր տարիներ շարունակ։ Դե ինչ, վայելեք մեր կողմից պատրաստված տեսանյութը սիրված դերասանի հարսանեկան արարողությունից, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին ու պահպանել այս տեսանյութը։ Տեսանյութի մեկնաբանություններ բաժնում նաև գրեք, թե սպասում էիք այսպիսի գեղեցիկ հարսանեկան արարողության, թե ոչ։ Իսկ մենք մաղթում ենք սիրված զույգին երջանիկ ու հարատև սեր։ Երիտասարդ դերասան Լևոն Մկրտչյանը հեռուստադիտողին առավել հայտնի դարձավ «Վերջին զանգը» սերիալում իր դերակատարմամբ, սակայն նրա անձնական կյանքը դարձավ քննարկման թեմա, երբ համացանցում հայտնվեցին լուսանկարները սիրելիի Էվելինա Ստեփանյանի հետ։ Դերասանն ու նրա ընտրյալը այսօր հյուրընկալվել էին Ամալիա Հովհաննիսյանի «Live Room» սեր հաղորդմանը, որտեղ բացահայտ խոսել են իրենց սիրո պատմության, սպասվող հարսանիքի և ընտանիքի արժեքների մասին։ Լևոն Մկրտչյանը պատմել է, որ նրանք հանդիպել են դեռ 17 տարեկանում, երբ ընդունվում էինք համալսարան, պատահականորեն քննություն էինք հանձնում նույն օրը, նույն ժամին։ Հենց առաջին պահից նկատեցի նրան, նրա պահվածքն ու գեղեցկությունը տարբերվող էին, իսկ ժպիտն անկրկնելի։ Նրանք նշել են, որ շատ բարդ փուլեր և խնդիրներ են ունեցել, որոնք ևս հաղթահարել են, ենթագիտակցորեն մտածելով, որ Լևոնն իր մարդն է, խոստովանել է Էվելինա Ստեփանյանը։ Նրանք խոսել են նաև առանձին ապրելու կարևորության մասին։ Լևոն Մկրտչյանը նշել է, որ աղջկա և տղայի կազմած ընտանիքին ոչինչ չպետք է խանգարի։ Օրինակ, ես պետք է նկատեմ, որ փոշի կա ու ասեմ՝ «Էվկա,
Ինչու չես մաքրել, եթե մայրս ասի, կոնֆլիկտ կլինի, ինչինի պատասխան Էվելինա Ստեփանյանը նշել է, որ սկեսուրը ռուս է, նա բացառիկ մարդ է, մենք ընկերներ ենք, թե իմ, թե Լևոնի ընտանիքն ասացին, դուք առանձին ապրեք, մենք բոլոր հարցերով ձեր կողքին ենք։ Այդ առումով շատ բախտավոր ենք, ես սիրում եմ մեծ ընտանիք, սիրով կապրեի մեծ ընտանիքում, բայց Լևոնի մաման առաջիններից էր, որ ասաց պետք է առանձին ապրենք։ Դերասանի կինը Էվելինա Ստեփանյանը նշել է, երբ որևէ բան շատ ես ուզում, տվյալ նպատակին հասնելու գործընթացն ավելի հաճելի է, քան բուն նպատակը, երբ հասնում ես նպատակակետին, այդ ամենը դառնում է անհետաքրքիր, ինձ համար ռոմանտիկ հարաբերությունների շրջանը հետաքրքիր էր, բայց հարաբերություններ սկսելուն պես հասկացա, որ դա ինձ այս պահին պետք չէ։ Լևոնը որոշեց, որ բաժանվում ենք։ Մտքիցս հանել էի, որ հնարավոր է միասին լինենք։ Մի քանի ամիս անց Լևոնը նորից սկսեց քայլեր անել, որոնք ինձ հունից հանում էին, նույնիսկ տհաճ էին, պատմել է նա։ Գալիս էր հետևիցս, ժամերով կանգնում էր լսարանի առաջ, հետո ամեն ինչ շատ սահուն ստացվեց, չհասկացա որ կետում ինձ մոտ ամեն ինչ փոխվեց։ Լևոնը նշել է, որ այդ ժամանակ իր կյանքում ուրիշ մարդ կար, բայց ժամանակի ընթացքում հասկացանք, որ մեր ճանապարհները տարբեր են, սակայն երբ նորից տեսա Էվկային, հասկացա նա է իմ միակը։ Սկսեցի անել ամեն ինչ, որ գրավեմ նրա ուշադրությունը։ Երկրորդ կուրսից արդեն սկսեցինք հանդիպել, դասերի ժամանակ այնքան էինք խոսում, որ դասախոսները ստիպված էին մեզ լռեցնել։ Ես ամիսներ շարունակ կոնֆետներով տառ էի ձևավորում, նվիրում նրան, ծաղիկներ տալիս, իսկ զգացմունքներս օր-օրի ավելի էին խորանում։ Նրա ներկայությամբ բառացիորեն հալվում էի, այդ ժամանակ ես արդեն գիտեի, սա պարզապես համակրանք չէր, այլ մեծ ու իրական սեր։ Էվելինա Ստեփանյանն էլ ավելացրել է, որ իր համար սա իսկապես սեր էր առաջին հայացքից, չի կարելի ժխտել, որ Լևոնը շատ հմայիչ տղամարդ է, և ես ուղղակի չկարողացա դիմակայել նրա հմայքին։ Մինչ նրա հանդիպելը համոզված էի, որ երբեք դերասան չեմ ընտրի որպես կյանքի ուղեկից, միշտ կարծել եմ, որ դերասանները չափազանց